Տասնամյակներ շարունակ փորձագետները պնդում են, որ մարդու անառողջ կենսակերպը կարող է հանգեցնել քաղցկեղի առաջացման, մինչդեռ մարդու գենետիկան նույնպես զգալի դեր ունի քաղցկեղի առաջացման գործում։ Rural China is a good example. Օրինակ, Չինաստանում տարածված է ստամոքսի քաղցկեղը, մինչդեռ ԱՄՆ-ում՝ կրծքագեղձի քաղցկեղը։ Հետևաբար կարելի է ենթադրել, որ քաղցկեղի առաջացման վրա նաև ազդեցություն ունի շրջակա միջավայրը։ We know cause cancer are smoking, Հայտնի է, որ ծխելը, գիրությունը, անառողջ սննդականոնը և ոչ ակտիվ կենսակերպը կարող է 50%-ով ավելացնել քաղցկեղի առաջացման հավանականությունը։ Քաղցկեղի դեմ պայքարի ամենաարդյունավետ եղանակներից է եղել ծխելու դեմ ուղղված պայքարը։ Ըստ Ջոնս Հոփկինս համալսարանի բժիշկ Էլիզաբեթ Փլաթցի, թոքերի քաղցկեղով մահացությունների թիվը վերջին տասնամյակում նկատելիորեն նվազել է։ Գիտնականները փորձում են պարզել անառողջ կենսակերպի և քաղցկեղի առաջացման ավելի մանրամասն պատճառները, ինչը հնարավորություն կտա վարել ավելի արդյունավետ կանխարգելիչ միջոցներ, քանզի ցանկացած հիվանդության դեմ պայքարի ամենաարդյունավետ եղանակը դրա կանխարգելումն է։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։